Ձեռք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելի ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Ողջույն, շնորհավոր բոլորի սեպտեմբերի 1-ը կամ գիտելիքի տոնը։ Ամեն օր է պետք թարմացնել եւ ավելացնել գիտելիքները։ Իդեպ ժողովրդական երգիչ նախագծի մասնակիցները այստեղ հենց դրանով են զբաղված։ Ամենաբուրըն ամառն էր իմ համար։ Անցած տարի այս ժամանակ Վանաձորում էի, իմ ընկերների հետ բակում գնդակ էի խաղում։ Այս ամառը շատ բուրըն անցավ, շատ լավ անցավ, այնքան արագ անցավ, որ հեսա մի քանի օրից սեպտեմբեր է, բայց ընդհանրապես չեմ պատկերացնում, որ պիտի գնամ նորից կոնսերվատորիա, դասերի եւ այլն, այստեղ շատ լավ է, ուզում եմ էլի մնամ, մինչև վերջ մնամ։ Փորձիր դու հիշել անցյալ տարի այս շրջանում ինչ էիր անում, որտեղ էիր։ Ջավախքում էի գյուղում, ճիշտ ասած չեմ հիշում, խոտեի ընձում դե կարտոշկայի ջրը։ Երկուսից մեկն էր, բայց երկուսն էլ անում էի։ Անցած տարի այս ժամանակ ընթացքում գնացել էի հանգստանալու, բայց դե այս տարի չեմ կարող գնալ։ Ինչ անեմ։ Դրա համար է հիվանդացել եմ, մի քիչ առողջական խնդիրներ ունեմ։ Պես։ Շատ կուզեինք լինենք ծով բոլորով, 14 հոգով շատ մեծ ցանկություն ա ծով գնալ։ Երևի կիրականանա։ Իսկ հիմա դիտենք, թե ինչպես են բոլորը պատրաստվում 9-րդ գալա համերգին եւ հիշում իրենց կարոտած ընկերներին։ Արման, ինչպես ես։ Լավ եմ շատ։ Ուղղակապ որոշել եմ, որ վաղը պետքա գնամ մեր գյուղ, պետքա գնամ 2 օրով Սևան, որպեսզի այս ամենից լիցքաթափվեմ եւ առույգ վերադառնամ դասերի սեպտեմբերից 3-րդ կուրսում եմ Բաբաջանյան ուսումնարանում։ Իսկ դուրս ենք եկել, վաղսա հարդարությամբ ենք զբաղվում։ Նավար քեզ համար ինչ տեղ ունի ընկերությունը, շատ ընկերներ ունես, թե ոչ, հասցնում ես շփվել նրանց հետ։ Ես իմ էությամբ ընդհանրապես շփվող մարդ եմ։ Ճիշտ է, իմ ներքինը միշտ մենակություն ա ձգտում։ Ընդհանրապես ընկերությունը շատ բարձր եմ գնահատում, եթե մարդ նվիրված է լինում ու ճիշտ ընկերություն է անում, շատ բարձր եմ գնահատում, բայց ինձ թվում է աղջիկների մոտ չգիտեմ ինչի չի ստացվում ճիշտ ընկերություն անել, տղաների մոտ ավելի հեշտ է ու ավելի նվիրված են իրար։ Բայց ես լավ ընկերներ ունեմ։ Շատ ունեմ ընկերներ, որոնց շատ սիրում եմ, շատ կարոտել եմ ձեզ, իրենք իմ կողքին են, ինձ շատ սատար են կանգնում, նաև գալիս են համերգներին շատերի, իհարկե բոլորը չեն կարող գալ։ Կան ընկերներ, ովքեր որ դասական երաժիշտներ են, կամ որ ընդհանրապես երաժշտության հետ ոչ մի առնչություն չունեն, բայց քանի որ ես մասնակցում եմ, նայում են ու սիրում են ժողովրդական երգը։
Որ ճիշտն ասեմ, իմ ընկերները մեծ մասը չգիտեին, որ ես երգում եմ։ Փոքր վաղ իսկապես շատ եմ երգել, այդ մասնակցություններ, ուղղակի կոնսերվատորիայի շրջանակում, որ ես ընդունվեցի կոնսերվատորիան, դեռ ուշ մասնակցությամբ էի խմբավար կոմպոզիցիա։ Չէ, երգում ինձ գիտեին որպես խմբավար ու կոմպոզիտոր, այս առումով, որ ինձ թվում է շատերը որ հիմա տենանք ասեն, ես երգում ես ցանել չես անում։ Շատ ընկերներ ունեմ, քիչ ենք խոսում իրար հետ, որտեվ ժամանակը չի հերիքում, առավոտյան գալիս եմ այստեղ, երեկոյան տուն եմ գնում ու չի ստացվում պատասխանեմ շատ, մի խոսքով ես ներողություն եմ խնդրում, շատ սիրում եմ բոլորին ու ողջունում եմ։ Լավ, բանը նվագեք, դեզվիմ կոնեց երկրիջը կդրիմ, բես բան նվագեք, вообще վատ։ Իրոք Պետրոսի երգը նվագի։ Ինչ տոնայնություններ կան։ Ֆալձես։ Չեմ հասցնում, ոչ մեկին չեմ հասցնում, հեռախոսով էլ շատ քիչ եմ շփվում, որովհետև ժամանակը քիչ է, պարապմունքները շատ, չենք հասցնում, ուզում եմ ողջունեմ բոլոր ընկերներին, ովքեր հիմա նայում են դրսում կան, բոլորիդ ողջունում եմ, շատ սիրում եմ, գիտեք, որ ես ձեզ չեմ մոռանում, ուղղակի ժամանակը նենց է, որ չեմ հասցնում, ամեն ինչը կպրծնի ու էլի նույնն անելու, ոնց որ կա ու եղել է։ Քանի որ այսօր համերգի մի մասը նվիրված է մեր սիրելի մեծ Աշուղին, Աշուղ Ջիվանուն, ուզում եմ անպայման նշել, որ նա եղել է Ջավախքից։ Աշուղ Ջիվանին մինչև Կոմիտասն է ապրել, Կոմիտասից առաջ, եւ շատ գեղեցիկ ստեղծագործություններ ունի, խոր իմաստ, եւ նրա ամեն բառի տակ կա խորը միտք։ Բարևել ջավախցիներին, իմ ջերմագին շնորհակալությունն ու աջակցությունը հայտնել իրենց, շատ սիրում եմ ձեզ։ Իսկ ինչ վերաբերում է, որ այսօր Ջիվանուն է նվիրված համերգը, շատ պատասխանատու է, շատ հարազատ է ինձ համար, ճիշտ ասած։ Մի մարդ, ով ամբողջ մանկությունը, ամբողջ կյանքի մի մասը անցկացրել է այնտեղ, կապված եղել է թողի ջրի հետ։ Ջավախքը այսօր բառից բուն իմաստով ինքը պայքարում է հայ մնալու համար ու իսկապես այնտեղ հայրենասիրություն այդ ամեն ինչը եւ շատերը չեն տեսել, չեն պատկերացնում ինչա կատարվում, բայց իսկապես այդ մարդիկ արժանի են միշտ գնահատվելու, միշտ հիշվելու, միշտ սատարվելու, որովհետեւ իրանք շատ մեծ ֆունկցիա են կատարում այսօր Հայաստանի համար։ Ոնց որ կապող օղակ լինի ինքը դեպի նախ Ռուսաստան, դեպի Եվրոպա ու Վրաստանի ձեռքում կարելի ասել ինչ որ զսպող կարելի ասել։
մեր բոլոր պանդուխտ հայերին, ովքեր որ սփյուռքը հայերին, ովքեր որ հերվում են գտնվում, այս երգը նվիրում եմ ձեզ, որովհետև գիտեմ, որ դուք կարոտում եք ձեր հողը, ջուրը, համբերությամբ սպասում, թե երբ պետք է վերադառնաք ձեր ծննդավայր, ձեր հայրենիք։ Այնպես որ ձեզ քաջ համբերություն, սիրում ենք ձեզ բոլորս, չենք տարբերում, դուք էլ մերն եք, հայ եք, սիրում ենք ձեզ։ Ահա եւ վերջ, բոլորը պատրաստ են, ես էլ եմ պատրաստ, ինչպես տեսնում եք, գնամ, նկարանները արդեն սկսվում են։ Չմոռանաք համերգը նայել վաղը, անպայման, շատ լավ համերգ է սպասվում, առայժմ։